Ավանակը դեմոկրատների խորհրդանիշն է փիղը հանրապետականների հաշվաչապատներած, իշուկն ու փողիկը նորից մրցելու են, սակայն առանց ընտրությունների էլ պարզ է Կալիֆոռնիայում հաղթելու են նախագահության դեմոկրատ տեղնացուն, հարավային ավելի պահպանողական տեղ հասնահանգում կախտի Դոնալդ Թրամփը։ 6-7 նահանգ կա, որտեղ ձայները մոտավորապես հավասար են բաշխում, եւ հենց այս ճոճվող նահանգների համար է ընթանալու հիմնական մրցապայքարը։ Arizona, Georgia, Michigan, Nevada, North Carolina, Pennsylvania and Wisconsin. Ամերիկյան քաղաքականության ալմանախ տարեգրքի նախկին գլխավոր խմբագիր լրագրող Չարլի Կարապետ Մահտեսյանը թվարկում է այն նահանգները, որոնց կոչում են տատանվող կամ մրցակցային նահանգներ, թվարկվածներից մի քանիսում հայկական ներկայությունն ավելի ընդգծված է։ One of the big problems for Armenian Americans. Ամերիկահայերի ամենամեծ խնդիրն այն է, որ նրանց մեծ մասը կենտրոնացել է Կալիֆոռնիա կամ ասենք Մասաչուսեթս նահանգներում, որոնք ըստ էության միակուսակցական դեմոկրատ նահանգներ են։ Այս դեպքում հայկական ձայները նախագահի ընտրության ժամանակ ասես կորսվում են, սակայն կան երկուսակցական տատանվող նահանգներ, որտեղ հայկական ներկայությունը զգալի է։ Խոսքը վերաբերում է օրինակ Փենսիլվանիային կամ Միչիգանին, որտեղ հայկական քվեները կարող են ազդեցություն ունենալ։ Նոյեմբերյան ընտրություններին հաղթելու համար կարևոր է նահանգ առնահանգ հաջողություն գրանցելը, ավելի քան 200 տարի առաջ այդպես գրվեց երկրի սահմանադրությունը։ Այժմ շատերը կարծում են, հիմնադիր հայրերից մնացած այս նախագահական ընտրակարգը 21-րդ դարում կորցրել է արդիականությունը, գուցե մի օր երկիրն անցնի համաժողովի հական քվեարկության ավելի տարածված ու պարզ մոդելին։ Հայ դատի գրասենյակը սկսել է տատանվող նահանգներ նախագիծը նախագահի ընտրության համար որոշիչ դեր ունեցող այս նահանգներում։ Տեխնատուներին ասում ենք, որ հայկական քվեներն այս անգամ պետք է վաստակեն նախապես։ Օրինակ Թրամփի փոխնախագահի տեխնատու սենատոր Վենսը կարող է պաշտոնապես մինչև ընտրությունը աջակցել կոնգրեսում արկախված հայկական օրինագծին, իսկ Քամալա Հարիսը, որը հիմա գործող փոխնախագահն է, կարող է հայտարարել, որ խզում են ռազմական կապերն Ադրբեջանի հետ, բայց դա պետք է արվի մինչև քվեարկության օրը։ Նոյեմբերի առաջին 3-7-ի օրն է ավանդաբար նախագահի ընտրությունը, ամենուրեք նախընտրական պաստառներ են բանավեճեր, տարբեր սոցարցումները հաջորդում են իրար փաստելով, որ ձայները շատ մոտ են իրար, կարծիքները բևեռացված, բայց Վաշինգտոնում ապրում է մի մարդ, որ երբեք չի հետաքրքրվել սոցարցումներով, ավելին համարում է, որ ամերիկյան իրողությունների պայմաններում հարցումները իրատեսական չեն, որպես կանոն պարունակում են տեխնիկական սխալներ ու տեղային բնույթ ունեն։ Նրա անունն է Ալան Լիխտման, նա Սպիտակ տան բանալիները գրքի հեղինակն է, որն իր մշակած փոքրինչ անսովոր մեթոդաբանությամբ արդեն մոտ 4 տասնամյակ գրեթե անսխալ կանխատեսում է նախագահի ընտրության հաղթողին։ Իմ մշակած համակարգով կանխատեսվում է, որ ունենալու ենք շրջադարձային ընտրություն։ Քամալա Հարիսը դառնալու է Միացյալ Նահանգների առաջին կին նախագահն ու առաջին նախագահը աֆրոամերիկյան, արևելյան եւ աֆրիկյան խառնածին ցակմամբ։ Դա համահունչ է այն ուղղությանը, որով երկիրը շարժվում է, այսինքն էթնիկ փոքրամասնությունները քանակապես սկսում են գերազանցել ավանդական ամերիկյան հանրությանը։ Մեծ թվով քաղաքագետներ փոքրինչ անվստահությամբ են վերաբերվում Ալան Լիխտմանի մեթոդին, մինչդեռ ուրիշները նրան կոչում են ամերիկյան ընտրությունների Նոստրադամուս։ Փաստը մնում է փաստ, դոկտոր Լիխտմանը իր ինքնատիպ եղանակով ճիշտ է գուշակել վերջին 10 նախագահական ընտրություններից 9-ի հաղթողներին։ Նա չի կարծում, թե մնացած մի քանի շաբաթների ընթացքում որևէ բան կփոխվի։ I called Donald Trump's win in 2016. 2016-ին ես կանխատեսեցի Դոնալդ Թրամփի հաղթանակը։ Դեմոկրատական դիմագիծ ունեցող մայրաքաղաք Վաշինգտոնում, որտեղի համալսարաններից մեկում դասավանդում եմ, դա ինձ շատ հեղինակություն չբերեց ընտրությունից առաջ, բայց ես մնացի իմ կարծիքին եւ ճիշտ դուրս եկա։ Կարծում եմ, որ նախընտրական արշավի ընթացքում որևէ բան չի փոխվում։ Գործող նախագահ նիր կառավարման օրոք գրանցած հաջողություններով եւ ձախողումներով արդեն իսկ կանխորոշում է արդյունքը։ Հայկարամ Նահապետյան, լուրեր, Վաշինգտոն։